իր զինվորին փայփայելով, զենք զինամթերքը խնայելով, կոմանդոսն ազատագրեց Շուշին, ասում են նրա զինվորները։ Հայկական կողմը 57 զոհ ունեցավ, թշնամին 250-ից 300-ը։ 1992-ին Շուշիի ազատագրմամբ սկսվեց Արցախյան առաջին պատերազմի հաղթարշավը։ 2020-ին Շուշին հանձնելով մեզ պարտության տարան, պնդում են զինվորական կանայք։ Բոլոր տղաներին փոխանցիր, վերադարձրեք իմ Շուշին։ Մահվանից առաջ մարտական դստերն ասել է կոմանդոսը։ Նա էլի կապրեր, եթե Շուշիի անկումը չլիներ, համոզված է դուստրը։ Ասում էր դու մենակ ասա, որ Շուշին հետ է գալու, որովհետև երբ որ դու ասում ես, կատարվում է։ Ու վերադարձնելու ենք, վստահ են կոմանդոսի մարտական ընկերները, այլ կերպ ասած, էլի հարսանիք են ծրագրում լեռներում։